Այո, ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների կարգախոս են ընտրվել հիշում ենք եւ պահանջում խոսքերը։ Թե ինչ ենք հիշում պարզ է, իսկ կոնկրետ ինչ ենք պահանջում։ Իրադրությունը պետք է վերադառնա այն պայմաններին, որոնք կային միջև ցեղասպանությունը։ Հիմա ինչ Թուրքիան պետք է վերակենդանացնի 1.5 միլիոն հայերին եւ վերաբնակեցնի այնտեղ։ Վաղուց արդեն ժամանակն է մշակել միասնական ու համակարգված մոտեցում։ Կոնկրետ ինչը պետք է եւ կարող է լինել մեր պահանջների փաթեթում։ Իրավունք ունեն գնալու ՄԱԿ-ի միջազգային դատարան։ Եթե երկու կողմերը չեն գալիս համաձայնության, կոպիտ ասած ոչինչ չի ստացվում։ Առաջին նման քայլը կարող է լինել ուղակի սիմվոլիկ։ Խոսքը կարող է լինել օրինակ Արարատ լեռան միացման մասին։ Օրինակ Անի մայրաքաղաքի վերադարձ, զուտ խորհրդանշական։ Ավելի ճիշտ կլինի պահանջել այն, ինչը Հայաստանի տնտեսությանը օգտակար կլինի։ Անվճար առանց տրանզիտի համար վճարման Հայաստանը ելք ստանա դեպի Սև ծով։ Ստանալ օրինակ ազատ տարածքի անվճար փոխադրումների իրավունք, էքստերիտորիալ ներդրումների իրավունք։ Մենք ուզվոր չենք, իսկ կամ պետք է նվաճեն, կամ պետք է իրավիճակը հաշտվեն։ Դիտեք Արտյոմ Երկանյանի նոր փաստագրական ֆիլմը ապրիլի 24-ին ժամը 23-ին Շնթի եթերում։